Ավրորը մրցանակաբաշխության դափնեկրի անունը հայտնի կդառնա ապրիլի 24-ի երեկոյան։ Նա կստանա 1 միլիոն դոլար, որը կփոխանցի մարդասիրական գործունեություն ծավալող որևէ հիմնադրամի, 100 000 դոլար էլ կստանա որպես անձնական մրցանակ։ Դափնեկրին կընտրի հեղինակավոր ժյուրին։ Ժյուրի անդամները շատ ճանաչված հայտնի մարդիկ են, որոնք որ մեծ նվաճումներ ունեն հենց մարդասիրության ոլորտում։ Դրանք 9 են։ Հանձնաժողովն ունի երկու համանախագահ՝ հոլիվուդյան դերասան Ջորջ Քլունին ու Նոբելյան մրցանակի դափնեկիր ցեղասպանագետ Էլի Ուիզելը։ Ջորջ Քլունին մինչև այս հիմնել էր Not on Our Watch հիմնադրամը, որը օգնություն է տրամադրում Դարֆուրում ցեղասպանությունից մազապուրց փրկվածներին։ Ինձ համար պատիվ է աշխատել 100 կյանք նախագծի հետ, որովհետև այն ընդհանրություններ ունի Not on Our Watch հիմնադրամի հետ։ Մենք ցանկանում ենք աշխարհի ուշադրությունը սևեռել ցեղասպանության հետևանքների վրա։ Ջորջ Քլունին 100 կյանք նախագծի գծի մեկնարկին պատմել է, որ երբ սկսել է հետաքրքրվել հայոց ցեղասպանության խնդիրներով, ամերիկյան սենատորները խորհուրդ են տվել հեռու մնալ այդ հարցից։ Կես կատակ, կես լուրջ ասած, որ որոշ ամերիկյան սենատորներ իրեն խորհուրդ էին տալիս բարեկամաբար չմոռանան Թուրքիայի եւ ԱՄՆ ռազմավարական հարաբերությունների մասին, եւ նա ասաց, այդպես ես իմացա, որ մենք Թուրքիայում ինժիրլիկ ռազմաբազան ունենք։ Հանձնաժողովի մյուս համանախագահն է հրեա ցեղասպանագետ Էլի Ուիզելը, որը Օսվենցիմում կորցրել է ծնողներին ու քրոջը։ Հոլոկոստի կենդանի վկան համարվում է աշխարհի ամենաազդեցիկ հրեաներից մեկը։ 1986 թվականին Էլի Ուիզելը Ֆրանց Վերֆելի «Մուսալերան 40 օրը» վեպի համար ներածական մասեր գրել, որում 1915 թվականի դեպքերն անվանել էր 20-րդ դարի առաջին ցեղասպանություն։ Նա նաև պատմել էր, որ համակենտրոնացման ճամբարում հենց այդ գիրքն էին կարդում ու դիմակայում։ Էլի Ուիզելը համարվում է ներկայումս ապրող հետազոտողներից ամենահայտնիներից մեկը, ով զբաղվում է Հոլոկոստի հրեաների ցեղասպանության ուսումնասիրությամբ, եւ մի շարք գրքերի հոդվածների հեղինակ է, եւ կարելի ասել, որ Հոլոկոստի պատմության նախահայրերից է։ Ավրորա մրցանակաբաշխությունը մեզ բացառիկ հնարավորություն է տալիս, որ երախտագիտություն հայտնենք այն մարդկանց, որոնք իրենց անձը վտանգի տակ դնելով օգնում են ուրիշներին։ Ինձ համար մեծ պատիվ է լինել Ավրորա մրցանակաբաշխության ընտրող հանձնաժողովի անդամ։ Ավրորա մրցանակաբաշխության 9 հոգանոց ժյուրիի 4 անդամներ խաղաղության Նոբելյան մրցանակի դափնեկիրներ են։ Մյուսները՝ տարբեր երկրների նախկին առաջնորդներ ու արտգործնախարարներ։ Ժյուրիի անդամները ապրիլին կլինեն Երևանում ու հանդես կգան դասախոսություններով ու հանրային ելույթներով։ Զորափարյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։